Armen Mazlumyan, Եգիպտոսի հարյուրամյակի հանցախումբ եւ հայերի պատասխանատու։ Բարո Մազումյան, կարող եք մի երկու բառով ասել ամենամեծ ձեռքբերումը, որը եղավ Եգիպտոսում հայ համայնքի կողմից։ Ամենամեծ ձեռքբերումը, որ եղավ, որ երկու մեծ կուսակցություն Եգիպտոսում իրենք հայտարարեցին ու ընդունեցին հայոց ցեղասպանությունը հայտարարությամբ։ Երկրորդ Մասրեին ալ-Ահրար եւ ալ-Հարակա ալ-Վատանիա։ Իսկ երկրորդ ամենամեծ մեր ձերբերումը եղավ, որ 55 քաղաքական գործիչ լրագրող խմբակիր թղթակից բերեցինք Հայաստան մասնակցելու հարյուրամյակի ցեղասպանության միջոցառումներին։ Ինչ արձագանք կարող է ունենալ հարյուրամյակը հետագայում Եգիպտոսի շրջանակներում, եթե դիտեն։ Մենք փորձում ենք, որ հասարակությունը ընդհանրապես ինքը պահանջի, որ պետությունը ընդունի հայոց ցեղասպանությունը։ Դե հաջորդ պարլամենտական ընտրություններում մենք աշխատում ենք, որ պարլամենտը ինքը նախագիծ ընդունի եւ ընդունի հայոց ցեղասպանությունը։ Եգիպտոսի պրև ամենամեծ արաբական աշխարհի ու իսլամական աշխարհի պետություն։ Դուք նշեցիք ադրբեջանական լոբիի գործոնը Եգիպտոսում, կուզեի ավելի մանրամասնեիք, ինչ աշխատանք են իրենք տանում եւ ինչպես ենք մենք հակադարձում այդ աշխարհին։ Հարաբես իրենք Ղարաբաղյան հարցով են հանդես գալիս, որ Ղարաբաղը հայերեն չէ, հայերն են իրենց ճարտել ու գոտորել, դե դա իրենց թեմանա, մենք փորձում ենք այդ իրենց թեման հավասարակշռել մեդիայի բանի միջոցով, հստացվում է։ Ուժեղ են իրենց ունեցած ներդրումներով, որ ունեին Եգիպտոսում, իրենց բիզնեսմենների եւ ներդրումային, իրենք ավելի քան 5 միլիարդ դոլարի ծրագիր ունեին Եգիպտոսում բիզնեսի ոլորտում իրագործել եւ ավելի քան 500 կոմպանի բացել ու 20,000 աշխատատեղ ստեղծել եգիպտացիների համար։ Դե ամբողջ էս բանը կանգնեց։ Այո։